Առողջապահության նախարարի հրամանով հոկտեմբերի 1-ից կպարզեցվի երեխաների անվճար բուժօգնություն ստանալու ընթացակարգը։ Մասնավորապես շրջանառությունից դուրս կգա երեխայի առողջության պետական հավաստագիրը։ Որն էր անհրաժեշտությունը այս քայլի, փորձեցինք ավելի պարզեցնել ընթացակարգերը, բուժօգնության դիմելու ընթացակարգը, որի կպահանջվի երեխայից միայն ուղեգիր իր պոլիկլինիկայից կամ ամբուլատորիայից և անձը հաստատող փաստաթուղթ։ Շատ հաճախ ծնողները կորցրած էին լինում, կամ գալիս էին ասում են, գիտեք, մենք հավաստագիր չունենք, որովհետև աղջիկ երեխայի հավաստագրերը վերջացել էին, կար միայն տղա երեխաներինը, կամ հակառակը։ Երեխայի առողջության պետական հավաստագիրը ներդրվել է 2011 թվականին և այս տարիների ընթացքում ծառայել որպես 0-7 տարեկան երեխաների անվճար բուժօգնության երաշխիք։ Եթե հավաստագիրը նախատեսված էր մինչև 7 տարեկան երեխաների համար, ապա այս թվականի հուլիսի 1-ից մինչև 18 տարեկան երեխաները ունեն անվճար բուժօգնություն ստանալու իրավունք։ Սակայն կպահպանվի երեխայի առողջության անձնագիրը, որը որ տրվում էր հավաստագրի հետ միասին ծնդոկնություն իրականացնող հիմնարկներից։ Առողջության անձնագիրն այսուհետև կտրվի պոլիկլինիկաներից երեխայի հաշվառման ժամանակ։ Այն պարբերաբար վերանայվում ու թարմեցվում է, բայց նշանակությունը նույնն է՝ ծնողին մատուցել հավաստի և մատչելի տեղեկատվություն երեխայի առողջ ու ներդաշնակ զարգացման մասին։ Նոր օրենքից հետո, որը կիրառվում է արդեն, կարելի ասել, հուլիս ամսվանից, որը իրավունք տվեց բոլոր երեխաներին, 0-ից մինչև 18 տարեկան երեխաներին, անկախ նրանց սոցիալական խմբերին պատկանելությունից, իրավունք տվեց անվճար բուժօգնության հիվանդանոցային և բնականաբար արդեն պարզ դարձավ, որ հավաստագրի անհրաժեշտություն այլևս չկա։ Մի խոսքով հոկտեմբերի 1-ից անհամեմատ կթեթևանա թե ծնողների և թե բուժհաստատությունների գործը։ Քանի որ պետպատվերի շրջանակներում երեխաների հիվանդանոցային օգնության համար կպահանջվի միայն ծնողներից որևէ մեկի և երեխայի Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելու մասին վկայող փաստաթուղթ։